Հայրենիք կուսակցության Վանաձորի քաղաքապետի Թեկնածուն եւ Ավականու անդամության Թեկնածունները հանդիպեցին Շահումյան համայնքի իրենց համախոհների հետ։ Վահե Դոխոյանը նախ խոսեց որպես Շահումյան ցուցոր, ընդգծելով հպարտությունը։ Ազնիվ, աշխատասեր եւ նպատակասլաց։ Ես ամեն ինչ անելու եմ, որ Դոխոյան ազգանունը ոնց բարձր ա եղել, հարգելեք, նույն ձև հարգելու եք։ Սա ես անելու եմ իմ աշխատանքով։ Ինչի մասին եմ ուզում մեկ երկու բառ խոսել։ Տեսեք, ասում են գյուղը միանում է համայնքին, քաղաքին։ Սա այսպես չի, որ վերցրեցին գրիչի մեկ շարժումով միացրեցինք ու հիմա վсё մենք, չգիտեմ, քաղաքացի ենք, չենք զբաղվելու անաստապահությամբ կամ գյուղատնտեսությամբ, ընդհակառակը։ Գյուղը հնարավորություն է ունենալու ավելի շատ զարգանալու։ Մենք սրա հետ կապված ունենք մեր լուծումները։ Վանաձորն այսուհետ լինելու է խոշորացված, որի կազմում լինելու է այլևս Շահումյան բնակավայրը, որտեղ համախոհներին խոստանում են աշխատանք ստեղծել, Շահումյանին հայտնի գործարանը օրինակ բերելով։ Ժողովուրդ, այս заводը պետք է աշխատի։ Ասեմ ոնց։ Իհարկե заводը տեր ունի, իհարկե պետք է բավարար չափի եկամուտ ունենա, որ կարողանա աշխատի, բայց կա բոլոր հնարավորությունները, որ հենց նույն սեփականատիրոջ հետ ներդրողների միջոցով մենք կարողանանք այս գործարանը նորից աշխատացնել։ Հիմա կասեմ շատ պարզ մի քանի բան, իմ կարծիքով ինձ հետ համաձայն կլինեք։ Ձեր հարակից անտառում ի՞նչ է աճում։ Մոշ, մալինա, հոն ու մնացած ամեն ինչը, որ մեր համար այնքան սովորական է դառել, բայց որ գնում ես քաղաքի սուպերմարկետները, տեսնում ես ինչ-որ ասած սիրուն յարլիկներով շատ թանկ գնով դրված վաճառումը, դա այդ նույնը արտադրվել է նմանատիպ գործարաններում։ Ընդհանրապես պետք է աշխատասեր Շահումյանցին, աշխատասեր սովխոզեցուն տալ հնարավորություն, որպիսի հավաքի այդ հատապտուղը, հանձնի գործարանին եւ ապրի։ Հայրենիք կուսակցության ավականու անդամության Թեկնածունները եւս խոսեցին իրենց թիմի աշխատանքային քայլերից, այսուհետ սոցիալական խնդիրը եւս ուշադրության տակ առնելով։ Գործություն եմ անում ամբողջ հանրապետությունում, հատկապես Լոռու մարզում, ու Շահումյանում բավականին մեծ թվով շահառուներն են, ունեմ սեփական հիմնադրամ, ունեմ լավ բարեգործ ընկերներ, որոնք հիմա էլ արդեն այս խոշորացումից հետո պատրաստ են Շահումյան համայնքում էլ մեծ ծրագրեր իրականացնեն, հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները լուծելու համար, այս գործազրկությունը, գործազրկության խնդիրները լուծելու համար։ Համայնքում ես տեղյակ եմ, որ հիմնական կենցաղային նշանակություն ունեցող կառույցները ընդհանրապես հարմարեցված չեն հաշմանդամություն ունեցող անձանց համար, եւ մեր առաջնահերթ խնդիրը լինելու է հենց դա, որ հարմարեցված լինի շենաշարժողական խնդիր ունեցող մարդկանց համար, նույնիսկ համայնքապետարանը հարմարեցված չի։ Հայրենիք կուսակցության Վանաձորի քաղաքապետի Թեկնածուն եւ Ավականու անդամության Թեկնածունները Շահումյանցիներին ներկայացրեցին իրենց նախընտրական ծրագրերը, ապա եկեղեցում մոմ վառեցին, աղոթք բարձրացրեցին առաստված, որից հետո էլ շրջեցին Շահումյանում, խոսելով Շահումյանցու հետ նրա խնդիրների եւ վաղվա օրվա պատկերացումների մասին։ Անի Անդրասյան, Մհեր Թադևոսյան, Թղթապանակ։